Ողջույններ Պրահայից, այսօր փորձեցի իրենց ազգային ավանդական տրդելնիկը, որն իրենից ներկայացնում է խմորիչով քաղցր խմոր, որը փաթաթվում է նման կոնաձև շամփուրիկների վրա, խորովում, համևում շաքարավազով և դարչինով, իսկ հետո արդեն կարող է լցոնվել տարբեր տեսակի տոպինգներով, մրգերով, լցնովի պաղպաղակով, այդտեղ արդեն ըստ ձեր տրամադրության և ըստ ձեր ցանկության։ Ես վերցրեցի Դուբայ շոկոլադ տարբերակը, որը ինչպես տեսաք աշխատակիցը բավականին լցոնեց։ Նրա համար ես վճարեցի մոտավորապես 9 եվրո, 190 իրենց չեխական գումարով։ Այն բավականին համեղ էր, լավ խրխրտիկ էր, իսկապես շատ հավանեցի, բայց իմ համար այն շատ քաղցր էր և բավականին մեծ, մենք այն կերանք երեքով։ Ուղղակի նայեք, թե ինչ գեղեցիկ ձգվում է, գժվելու բան է։ Եվ մեկ էլ տեսեք, թե ինչքան տոպինգ մնաց վերջում, ասում եմ, չէ, բավականին լցոնել է։ Ի դեպ, վերջում պարզվեց, իմ վերցրածը այդքան էլ մեծ չէր, ավելի մեծ տարբերակներ էլ են լինում։ Այնպես որ փորձելուց հաշվի առեք այդ փաստը, իհարկե, եթե շատ քաղցրակեր չեք։